հարգելի լրագրողներ, փաստացի ստացվում է մենք ունենք երկու իրականություն։ 2021 թվականի նոյեմբերի 26-ին ստեղծվեց Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության կառավարությունների միջև սահմանազատման հանձնաժողով։ Սահմանազատման հանձնաժողովի նպատակը բոլորս գիտենք, բայց ստացվում է, որ այս սահմանազատման հանձնաժողովին զուգահեռ կա մի այլ ստվերային, ներքին, հասարակությանը ոչ հայտնի հանձնաժողով, որը ինչ-ինչ պատճառներով եւ հիմնավորումներով կարողանում է Հայաստան-Ադրբեջան սահմանամերձ հատվածներում ամրապնդել իր դիրքերը, որի մասին Հայաստանի Հանրապետության կառավարությունը ի սկզբանե նախընտրում էր լռել, իսկ հիմա էլ, երբ որ պարոն Թաթոյանի կողմից այս բացահայտումները արվեցին, իրանք հերքում են։ Այսինքն բանավոր պայմանավորվածությունները նկատի ունեք, բացի հանձնաժողովում քննարկվածը, այլ պայմանավորվածությունների հետևանքով են տեղի ունենում դրանք։ Եթե Հայաստանի Հանրապետության կառավարությունը չի բարձրաձայնում Ադրբեջանի զինուժի կողմից Հայաստանի սուվերեն տարածքում առաջխաղացումները, ինժեներական կահավորումները, բնականաբար մեր մոտ ստեղծում է տպավորություն եւ ենթադրություն, որ կա ինչ-ինչ պայմանավորվածություն, որի շրջանակներում այդ առաջխաղացումը տեղի է ունենում։ Հակառակ դեպքում ինչպես բացատրենք։ Այսինքն այս բացահայտումների շրջանակներում բազմաթիվ նաև լրատվական գործակալություններ, կազմակերպություններ լրացուցիչ փորձաքննություն իրականացրեցին եւ հավաստեցին, որ այդ ամենը կեղծ չէ։ Փաշինյանի ելույթին անդրադառնալով այս համատեքստում գնալ եւ բողոքել երկրի ընդդիմությունից, հոգեվորականներից, խոսել խաղաղության մասին, ինչ որ Նիկոլ Փաշինյանի համար այսօր հանրապետությունում գոյություն ունի մեկ օրակարգ։ Դա վերընտրման, ինքնաարտադրման օրակարգ։ Այդ օրակարգը փաթեթավորված է խաղաղության կարգախոսներով։ Երբ որ ընդդիմությունը բարձրաձայնում է հնարավոր վտանգների եւ անվտանգության հիմնախնդիրների մասին, իշխանությունները հակադարձում են, որ ընդդիմությունը ռևանշիստ է, որ ընդդիմությունը ցանկանում է պատերազմ։ Քավ լիցի։ Ոչ մի երկրում, ոչ մի ադեկվատ ընդդիմություն պատերազմ չի ցանկանում։ Մենք այս բացահայտումների շրջանակներում կոչ ենք անում, որպեսզի իշխանությունները ազնիվ լինեն, թափանցիկ լինեն եւ այն անդունդը, որը գոյություն ունի հիմա ժողովրդի եւ իշխանության միջեւ, կարողանան հստակ արժևորել, հասկանալ, որ իրենք այլևս չեն վայելում համաժողովրդական վստահություն եւ 2021 թվականին այն ընտրազանգվածը, որը այս իշխանությանը տվել է վստահության քվե, այդ վստահության քվեն չի տվել, որ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից 20,000 հեկտար լինի Ադրբեջանի վերահսկողության տակ։ Հիշում եք, ընդդիմադիր շրջանում անընդհատ 800 հեկտար էին թմբկահարում։ 20,000 հեկտար, դա մոտավորապես համահավասար է Երևանի մայրաքաղաքի տարածքին։ Այսօր դա գտնվում է ադրբեջանական զինուժի վերահսկողության ներքո։ Եվ այն թմբկահարումները նաև, որ իշխանությունը ասում է, որ մենք ունենք խաղաղություն, եթե սահմաններին մենք հրանոթների ձայները չենք լսում, դա չի նշանակում, որ մենք խաղաղություն ունենք։ Հայաստանի Հանրապետությունը այսօր գտնվում է հիբրիդային պատերազմի թիրախում, եւ դա արտահայտվում է իշխանությունների կողմից եկեղեցու դեմ, պատմության դեմ, մեր ազգային ինքնության, մեր արժանապատվության դեմ տարվող պայքարում։ Եվ այս պարագայում, ինչու ենք մենք այս հարցը բարձրաձայնում, ձեր կողմից նաև ռետորական հարցադրում էր, որ հասարակությունը մատրիցայից դուրս գա եւ նայի իրականությանը։ Այսօր այո, ադրբեջանական զինուժը տաք պատերազմ չի վարում Հայաստանի Հանրապետության հետ։ Հո հիմա չի վարի։ Ինչ ուզում ստանում է։ Ասում է սահմանադրություն փոխել։ Այս իշխանությունները ասում են կփոխենք։ Խնդրում ենք, թույլ տվեք մեզ հունիսի 7-ին վերընտրվենք, կփոխենք։ Ավելին, սահմանադրության փոփոխման հանձնաժողովը ստեղծված է, արդարադատության նախարարն էլ ասեց, որ ինքը գլխավորում է այդ հանձնաժողովը։ Իսկ ինչ ա լինելու այդ սահմանադրությունում, արդեն բոլորս պատկերացնում ենք, ոչ մի լավ բան։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Ուրա մեր պատասխանատուն, ուրա Շահեն։ 168 թեմի։